եւ գնալը եւ քաղաքական հայտարարությունները ցավոք սրտի դրա հետևանքը կրելու ենք մենք ժողովուրդն է կրել տեսեք արդեն գողոքներ ունենք որ սահմանին ֆուրերի նույնիսկ տարածման հետ կապված խնդիրներ են առաջացել այսինքն դուք ասում եք որ Հայաստանը պատժել է Հայաստանի այս կանոնադրության համար տավերացման Հայաստանը բռնել է արտաքին քաղաքական վերտերի փոփոխության ուղղություն Ես Ռուսաստանից հակազդեցություն եմ ասում։ Օրինակ ինչ է կարծում, ինչ կան Ռուսաստանը, եթե կանոնադրությունը Հայաստանը վավերացնի, քայլեր։ Եթե հիմա այսօր ասեմ, ֆորմալիտներ ինչեր են, ստեզին ձեռքը։ Ես հիմա որ ասեմ, ինչ կարող են անել, վաղ է սկսական մեծամասնությունը ասի դուք հիշեցիք թե ինչ անել։ Մենյուն շատ մեծ է, մենյուն շատ մեծ է։ Օրինակ նաև թե ինչ տեղի ունեցավ 2008 թվականին Վրաստանի։ Իդե Վրաստանը 15 տարի հետո հասկացա, որ իրենց արտաքին քաղաքական ուղղությունը իրենց քաղաքական ուղղությունը չէ։ Բայց Հայաստանի քաղաքականությունը նշանում է, որ իրենց միշտ այի հետ հարաբերությունների կարգավորման են գնում, սակայն իմացան, որ դիմել են Եվ շատ հետաքրքիր է, օրինակ, այստեղ մեջբերեմ Մարատ Ռուզյանի խոսքերը, որ ասում էր, իդեմս Ադրբեջանի մենք չունենք գործընկեր խաղաղության գործընթացում։ Իդեմս Ադրբեջանի եւ Թուրքիայի մենք չունենք գործընկեր խաղաղության գործընթացում։ Իրանց համար խաղաղությունը դա հանճի խաղաղություն է։